Էներգիայի փոխանակումը մարդկանց միջև։ Այս հոլովակում կքննարկենք էներգիայի պակասի մասին մարդկանց մոտ։ Ինչու է դա շատ կարևոր։ Իրականում շատերը բողոքում են էներգիայի պակասից։ Պատճառները տարբեր են։ Մենք կարող ենք նայել այս հարցին շատ հասարակ։ Անհրաժեշտ է, որ մարդը կարողանա հավաքել, պահել և ճիշտ օգտագործել էներգիան։ Կան մարդիկ, ովքեր կարող են էներգիա հավաքել, բայց չեն կարողանում պահել։ Կան մարդիկ, ովքեր կարողանում են պահել, բայց չեն կարողանում հավաքել էներգիան։ Այնպես որ այստեղ կան շատ տարբեր տարբերակներ։ Դուք կարող եք ըստ էության ձեր համար բացահայտել այդ բոլոր մոտեցումները։ Ինչպես է կարելի ձեռք բերել էներգիա։ Էներգիա հավաքել կարող եք շատ հեշտ, լինելով բնության մեջ։ Դուք կարող եք գնալ անտառ։ Անտառում կան նաև տարբեր վայրեր։ Այնպես որ պետք է հասկանալ, որ բնության մեջ կարող եք ոչ միայն ստանալ, այլև կորցնել էներգիան։ Ինչու՞։ Քանի որ բնությունը նույնպես տարբեր է։ Օրինակ այնպիսի ծառեր, ինչպիսին բարդին, ուռին, սրանք այն ծառերն են, որոնք մարդու էներգիան խլում են։ Եվ այսպես եթե ցանկանում եք մաքրվել ինչ-որ էներգիայից, ապա պետք է մոտենալ այդ ծառերին։ Եթե ցանկանում եք էներգիա հավաքել, ապա այստեղ այլ ծառեր են հարկավոր։ Դա կեչյունն է, կաղնին է, սոճին է։ Հասկանալի է, որ այդ էներգիաները տարբեր են միմյանցից, այնպես որ դուք պետք է իմանաք, թե որ ծառերն են առավել հարմար ձեզ այդ պահին։ Մոտենալով ծառին, դուք կարող եք ստանալ այդ էներգիան։ Մոտեցեք ծառին և խնդրեք ձեզ ուժ տալ, ձեզ էներգիա տալ, ծառը ձեզ կտա։ Սա էներգիա ստանալու միջոցներից մեկն է։ Սա էներգիա ստանալու, կարելի է ասել, ոչ ագրեսիվ միջոց է։ Կա մարդկանցից էներգիա ստանալու ագրեսիվ եղանակներ։ Դա կարող են լինել ուղղակի միացում չակրաներին։ Այս միացումը կարող է լինել չգիտակցված։ Ինչու՞։ Քանի որ օրգանիզմին էներգիա է պետք, նա տեսնում է, որ կողքին կա էներգիայի աղբյուր, որը բաց է։ Իսկ քանի որ բաց է, նշանակում է, որ նրանից կարելի է օգտվել, և նա միանում է և ստանում է այդ էներգիան։ Մարդը ունի բիոդաշտ, որը պաշտպանում է մարդու էներգիան։ Եթե մարդուն ջղայնացնեք, ապա ուղեղը այդ վիճակում չի կարող ճիշտ կառավարել բիոդաշտը և այնտեղ բացվում են ճեղքեր, և այնտեղից դուրս է գալիս էներգիան։ Եթե մեկ ուրիշ մարդ գտնվում է կողքը, նա կարող է օգտվել այդ էներգիայից։ Մեր ծանոթներից մեկը, որ գալիս էր մեր մոտ, նա միշտ որևէ հարցում հակառակվում էր և ջղայնացնում էր զրուցակցին։ Դա կատարվում էր շատ հաճախ։ Ես հասկացա, որ այդ մարդը ուներ որոշ էներգիայի պակաս, և երբ նրա մարմինը զգում էր այդ էներգիան, մնում էր մի բան՝ ջղայնացնել այդ մարդուն և օգտվել այդ էներգիայից, գտնվելով նրա կողքը։ Ես կարծում եմ, որ նա դա անում էր անգիտակցաբար։ Դրա համար ես միշտ խորհուրդ եմ տալիս բոլոր իրավիճակներում աշխատել չջղայնանալ, որովհետև համ ճեղքեր են բացվում ձեր բիոդաշտում, համ էլ ձեր հաճախականությունը իջնում է և դուք խոցելի եք դառնում տարբեր բացասական ազդեցություններից։ Բացի այդ պահին դուք կորցնում եք արարելու ունակությունը, քանի որ ջղայնացած ժամանակ մարդուն արգելվում է ստեղծել մտապատկերներ։ Կան որոշ էներգետիկ ազդեցություններ մարդկանց վրա, որոնք ոչ մի կապ չունեն բժշկության հետ և կապված են մարդկանց միջև էներգետիկ փոխազդեցությունների հետ։ Այսպիսով կապը տեղի է ունենում մասնավորապես ինչ-որ որոշակի չակրային և վերցվում է որոշակի տեսակի էներգիա։ Օրինակ, եթե դա առաջին չակրան է, դա կենսական էներգիա է, եթե երկրորդ չակրան է, դա սեռական էներգիան է և տարբեր տեսակի հաճույքներ։ Երրորդը նյութական պլանի էներգիան է, գումար, նյութական շահեր։ Չորրորդ չակրան սրտի էներգիան է, այսինքն սերը։
5-րդ չակրան ստեղծագործական էներգիան է, 6-ը, 7-ը եւ այլն դա կառավարման էներգիան է։ Օրինակ մենք կարող ենք դիտարկել հետևյալ պատկերը։ Դիտարկենք մի ընտանիք։ Ամուսինը կնոջից վերցնում է մի տեսակի էներգիա, իսկ կինը ամուսնուց վերցնում է մեկ այլ տեսակի էներգիա։ Դա փոխշահավետ համագործակցություն է։ Իհարկե տեղի է ունենում տարբեր դեպքեր։ Մեկը վերցնում է ստեղծագործական էներգիան, մյուսը վերցնում է կյանքի էներգիան։ Մեկը վերցնում է սիրո էներգիան, մյուսը կառավարման էներգիան։ Հիվանդի համար էներգիայի աղբյուր են նրա հարազատները։ Եվ շատ հարազատներ պատրաստ են տալ այդ էներգիան։ Սա որոշակի իմաստ ունի եւ դա շատ դեպքերում նորմալ է։ Սա էներգիայի հավաքման մեխանիզմներից մեկն է, երբ պարզապես մարդը միանում է չակրային։ Կան էներգիա ստանալու շատ այլ տարբեր մեխանիզմներ։ Օրինակ վերցնենք մարզադաշտ կամ ռոք համերգ, որտեղ կան հազարավոր մարդիկ։ Սա նաև միջոց է ստանալ մարդկանցից որոշակի տեսակի էներգիա։ Այսինքն ստեղծվում է որոշակի էներգետիկ իրավիճակ եւ մարդը արձագանքում է նրան, ինչ նրան ներկայացնում են։ Դա կարող է լինել սպորտային մրցումներ կամ ինչ-որ արտիստի ելույթ։ Գրգռելով մարդուն ազատվում է էներգիա, որն այնուհետև հավաքվում են այն մակաբուծական կառույցները, որոնք առատորեն գոյություն ունեն մեր աշխարհում։ Եթե դուք զգում եք, որ դուք վատանում եք, կամ զգում եք, որ ձեզանից էներգիա են խլում, ապա անմիջապես պետք է գործել։ Ախտորոշումը, թե ինչ է տեղի ունենում ձեր հետ, դա շատ կարևոր է, քանի որ կախարդական մոգական ազդեցությունները եւ էներգիայի արտահանման հարցը կարող են գոյություն ունենալ տարիներ շարունակ։ Մարդը ուշադրություն չի դարձնում դրա վրա եւ չգիտի, բայց նա պետք է շատ ուշադիր լինի եւ իհարկե որոշակի գիտելիքներ ունենա, թե ինչպես պետք է ախտորոշել։ Հետևաբար դուք պետք է դիտարկեք ձեր էներգետիկ վիճակը։ Բացի այն էներգիայից, որը կարելի է ստանալ բնության մեջ, կարող եք էներգիա ստանալ այլ մարդկանցից, այսինքն դուք կարող եք միանալ նրանց։ Շատ հաճախ մեր օրգանիզմը դա անում է առանց մեր գիտակցելու։ Կարելի է ասել, որ էներգետիկ փոխազդեցությունը մարդկանց միջև շատ հարուստ է։ Երբ մարդկանց միջև տեղի է ունենում շփում, մենք ասում ենք, որ կա տեղեկատվական կամ ինտելեկտուալ բաղադրիչ եւ կա զգայական կամ էներգետիկ բաղադրիչ։ Հետևաբար մարդկանց միջև ցանկացած փոխազդեցություն ներառում է ոչ միայն տեղեկատվության փոխանակում, այլ նաեւ էներգիայի փոխանակում։ Դրա համար պետք չէ մտածել, որ միշտ էներգիա են վերցնում ձեզանից։ Երբեմն տեղի է ունենում հակառակը։ Դուք եք էներգիա ստանում մյուսներից եւ դա զգում եք։ Հետևաբար պետք է հետևեք ինքներդ ձեզ, թե ինչ էներգետիկ վիճակում եք դուք։ Դուք էներգետիկ թույլ եք, թե լցված եք էներգիայով։